Աստայտ եմ հարգելի գործընկերներ, հարցի քննարկումը այս փուլի համար ավարտվեց եւ այժմ պետք է քվեարկենք ազգային ժողովի կանոնակարգ համադրական օրենքի 86-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն մինչև սահմանադրության փոփոխությունների նախագիծը 2-րդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելը քվեարկության է դրվում սահմանադրության փոփոխությանը վերաբերող հարցով սահմանադրական դատարան դիմելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը եթե որոշումն ընդունվում է ապա ազգային ժողովի նախագահը այդ որոշումը երկրորդ ընթերցմամբ քննարկած սահմանադրության փոփոխությունների նախագծի հետ երկու աշխատանքային օրվա ընթացքում ստորագրում եւ ուղարկում է սահմանադրական դատարան իսկ հարցի քննարկումն ընդհատվում է մինչեւ սահմանադրական դատարանի որոշում ստանալը եւ այսպես հարգելի գործընկերներ քվեարկության է դրվում սահմանադրության փոփոխությանը վերաբերող վերաբերող հարցով սահմանադրական դատարան դիմելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը վարման կարգի վերաբերյալ Վահագն Հովակիմյան Հարգելի գործընկերներ ըստ էության եթե մենք դիմենք սահմանադրական դատարանն այս փոփոխությունի սահմանադրականության ստուգման հարցով սահմանադրական դատարանը օբյեկտիվորեն զրկված է որոշում կայացնելու հնարավորությունից այսինքն ըստ էության այս փոփոխությունը որը որ առաջարկում է 213-րդ հոդվածի նոր խմբագրությամբ տարածվում է սահմանադրական դատարանի 7 անդամների վրա։ Այսինքն սահմանադրական դատարանի 7 անդամները այս դեպքում արդեն սուբյեկտիվ կողմեր են եւ իրենք ուղղակի զրկված են օբյեկտիվ որոշում կայացնելու հնարավորությունից։ Եվ ես կոչ եմ անում, որպեսզի մենք դեմ քվեարկենք սահմանադրական դատարան ուղարկելու մասին որոշմանը։ Այսինքն Վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց Շնորհակալություն։ Հաշվի առնելով հեղինակի կողմից, որը ներկայացրել է սահմանական դատարանի առնչությամբ շահառու կողմ լինելու հանգամանքը, ինչպես նաև կառավարության կողմից, նախարարի կողմից ներկայացված հիմնավորումներն առ այն, որ սահմանական դատարանը այս հարցով հանդիսանում է կողմ, իմ քայլը խմբակցությունը դեմ է քվեարկելու նախագիծը սահմանական դատարան ուղարկելուն։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կողմ 1 դեմ 88 աներություն դեմ կողմ քվեարկած պատգամավորը ասում է որ դեմ գրանցվի քվեարկություն ինչև է ըստ ցուցատախտակի կողմ 1 դեմ 88 0 որոշումը չի ընդունվել